Ես Կալիֆոռնիայի հայ եմ, Լոնդոնի հայ եմ, Փարիզի հայ եմ, Երևանի հայ եմ։ Ես ամենտեղ հայ եմ եւ ամենտեղ նույն մարդն եմ։ Ամերիկահայ գրող Վիլյամ Սարոյանը ուրել որ լիներ իրեն հայեր զգում։ Իր գրական ստեղծագործություններում կերպարները հայեր էին, իսկ միջավայրը հայկական, թեպետ ամուսնական կյանքում կողակից նայլացքի էր։ Երկրորդ աշխարհամարտի տարիներին Վիլյամ Սարոյանը զորակոչվում է դեպի ռազմաճակատ։ Նրա հարսնացուն Քերոլը խոստանում է սպասել նրա վերադարձին եւ միաժամանակ նամակներ ուղարկել նրան։ Քերոլը սակայն գրելու ունակությամբ չէր փայլում, նրան օգնության է հասնում իր ընկերուհին Ունան, Չարլի Չապլինի կինը։ Առաջարկում է ռազմաճակատ ուղարկել ամերիկացի գրող Սելինջերի նամակները, եւ Քերոլը շուտով իր իսկանունից տվյալ նամակներն ուղարկում էր Սարոյանին։ Թեև այդ նամակներն ուզառատ էին եւ շատ հետաքրքիր, սակայն հակառակ ազդեցությունն են ունենում Սարոյանի վրա։ Երբ արդեն ռազմաճակատից վերադառնում է, Սարոյանը հայտարարում է, որ ինքը սիրահարված է եղել երիտասարդ եւ պարսիրտ մի աղջկա, ոչ թե իրեն գրող համարող եւ հիմար նամակներ գրող որևէ մեկին։ Տարիներ անց Քերոլը եւ Սարոյանը ամուսնանում են։ Որոշ ժամանակ անց, երբ Չարլի Չապլինը, նրա կինը Ունան, Քերոլը եւ Սարոյանը միասին հավաքվում են ժամանակ անցկացնելու, խոսակցություն է բացվում ամերիկացի գրող Սելինջերի մասին։ Սարոյանը հիացմունքով այդ պահին նկատում է, որ Ամերիկայում իսկապես մեծ գրող է հայտնվել։ Ունան եւ Քերոլն այդ պահին հիշում են նախկինում կատարվածը եւ ծիծաղով Ունան նկատում է, որ Սարոյանը բոլորովին այլ կարծիք է ունեցել Սելինջերի մասին։